Փառք Տիրոջ, եղբայրներ, քույրեր, Տիրոջ անունը թողորթյալ լինի։ Ավելի ու ավելի համոզվում ենք, որ Աստված անսահման սեր է, ծներ, անսահման։ Ես մինչև երեկ ուշադրություն չէի դարձրել, որ այդպես բացվեց, որ պատկերացնում եք, Տերը գիտեր Կայինի սիրտը, ծածուկ, ինչեր կար Կայինի մեջ, բայց զգուշացրեց, խոսեց Կայինի հետ, և սրա մեջ սեր կար, այսինքն Տիրոջ համար միևնույն չէ, թե դու ինչերի մեջ ես, ինչեր կարող ես անել, Աստված մեր նման չի նայում, զարմանալի բան, Կայինի մեջ չարություն կար, ծրագիր կար, բայց Աստված խոսեց, չասեց, թողինք իրաց է ձերքով իրա դատապարտությունը կրի, այլ զգուշացրեց, որ ասելով մեղկը դրան ետևում պարկաց է, դու իշխիր նրան, եթե ոչ մեղկն է իշխելու կեզ։ Սեներ, և մյուսը, որ երանություն կա բոլոր նրանց համար, ովքեր Տիրոջից վախենում են, երանություն, շատ լավ է սա, ու ես ինչի մասին, որ խոսելու եմ, դա նաև կապված է հետ վախի հետ, երկյուղացության հետ, երկրորդ օրինաց 32-29-ը, եսպես է գրված, երանի թե իմաստուն լինեին և այս բանը հասկանային ու մտացեին իրենց վախճանի մասին, վախճանի։ Այսինքն իմաստությունը միայն ես մեր ներկա վիճակի համար պետ չէ, այլ իմաստություն մեր վախճանի մասին էլ է պետք։ Եվ ես նաև տեսել ու ասկացել եմ մի բան, որ ես տարիների մեր աստոխոսկ լսելը, հավատքի անվանտակ ապրելը, դա շատերիս մեջ, կարելի ասել մեծ ամասնությանս մեջ, ես կարույցը չի բարձացել մեր մեջ, մենք էլի մեր կարծիքների մեջ ազատ ենք, մեր պավացքի մեջ ազատ ենք, մեր տան մեջ, մեր ընտանիքի անդամների հետ հարաբերության մեջ ազատ ենք, հոգևոր վիճակս լավ եղավ, ես սուրբ եմ, դկարացա իմ սրտի ուզածի պես չեղավ, ես հնարավոր է, որ ամբողջ տունը խառնեմ իրար, հնարավոր է, որ եկեղեցու մեջ խնդիրներ առաջացնեմ, և սա պատճառ է, սիրելի եղբայրներ, քույրեր, որ մենք մեր վախճանի մասին չենք մտածում, ունակ երեք մենք թաղամանարարողության մասնակցեցինք, մեր քույրիկին ճանապարեցինք հրաժեշտ, և ինչ լսեցինք, որ հաստոր ինքը երբեք էլ չի մտացել, որ կգնա, կմանա, կյանքը կվերջանա, ծրագրեր է ունեցել, ու պատկերացեք, որ որոշել էր գնար Հայաստան, մենակ ապրել, երեխիքից հեռու, տունը սարքեր, նորոքեր և այլ և այլ ապրել, բայց հիվանդանոցում մահացավ, հիվանդանոցում։ Սեներ, ոչ ոք չգիտե իրա հետ ինչ կլինի, և եթե այդպես է, ուրեմ մեզ այսօր, այ այսօր պետք է արժևոր վաղվա համար մտացենք, մեր վաղջանի մասին մտացենք, զգուշ լինենք, երկյուղը, գիտեք, երկյուղացության պակասը ինչքան ուզում ես շատ լսի,
etl lasella chevor vas kam imatsutyuna chevor mes yerkyugats eta darsnum ayl asso et materutyuna kapa hagortaktsutyuna asso et zulvelne vor mes yerkyugats eta darsnum ev yerfor martu mech zevavorvume et hokhevor tesugutyuna havatka vor inke mishte asso archev misht Եվ նաև իմաստությունը նրանում չէ, որ մենք այս երկրի վրա որոշ արժեքների հասնենք։ Դրա մեջ չէ իմաստությունը, այլ ես ուզում եմ կարդալ այստեղը գործկառակելությունը գրված, որ Աստված բոլոր ազգերը մեկ այրունից արավ, որպեսզի երկրի երեսի վրա բնակվեն, որոշված ժամանակներ, մեր ժամանակն էլ է որոշված։ Սեներ, ես իմ ծնողիցս, իմ մարմնավոր հորիցս լավը չեմ, հայրս ապրել է 53 տարի, բայց չի մտածել, որ այդքան շուտ կգնա։ Հիմա ես դարձել եմ 65 ու չգիտեմ ինչ կլինի ինձ հետ, բայց Մի բան եմ հասկացել, որ Աստված է պարգևել այս ժամանակը մեզ։ Միգուցե մենք մտածենք այսպես, որ լավորից չէ, որ օրինակ ես ինձ համար եմ ասում, որ ես եկել եմ Մոսկվա, չէ։ Ես այդ հոգով չեմ եկել, գամ այստեղ լավ ապրեմ։ Հայաստանում էլ ծառայություն, աշխատանք նորմալ է եղել, փառք Տիրոջը, բայց երբ որ Աստծո առաջնորդությունն է եղել, ես չեմ կարողացել դեմ կանգնելու ու նաև հասկանում եմ, որ այս սահմանի մեջ, որ Տերը բերել է մեզ, նպատակ կա, որն է Աստծուն խնդրել, Աստծուն ճանաչել։ Գրված է, որ լինի թե խարխապելով, այսինքն փնտրելով, ճանասիրաբար փնտրելով նրան գտնեն, թեև ինքը մեզանից ամեն մեկից հեռու չէ, որովհետև մենք նրանով ենք ապրում, շարժվում ենք և կանք։ Զարմանալի բան է։ Շատերը չգիտեն, որ Աստված է իրենց կյանք շունչ տալիս։ Աստվածանով ենք ապրում, բոլոր մարդիկ, գիտեք, աշխարի բոլոր մարդիկ, բայց մարդկության մեծամասնությունը անտեղյակ են, նպատակագետից շեղված են։ Հիմա Աստված մեծ ողորմությունը արել, բարիք արել, նայել է մեր վրա, մեր պես անարժանների վրա և հայտնել է իր անձը, հայտնել է իր խոսք ավետարանից ասկված գաղտնիքը, հայտնել է և հիշեցնում է մեզ, Երանի թե իմաստուն լինեին, մեզ էլ ես որ վերաբերում, ցելի եղբայրներ քույրեր, իմաստություն նաև սրա մեջ է, որ մեր վաղճանի մասին մտածենք, մեզ հետ ինչ կլինի։ Ունակ երեկ ես զգացի, որ ասենք քույրիկի մավամ նաև Աստված փառավորվեց, Աստծո խոսվեց, Այդ ժողովրդի հետ ես չգիտեմ նրանց առիթեղել էր լսելու և այլ, բայց ամեն դեպքում, ասենք, քույրիկը իր ընտանիքի մեջ, իր զավակների կյանքի մեջ հետք էր թողել, հետք, մի շատ կարևոր հետք, և ես մտածեցի, որ ինքն էր երեխաներին պատվիրել, որպեսի հոգևոր թաղում լինի, Եղբայրները անցկացնել է թաղում, ոչ մի բան չէր ասել, չէր ասել, չէր մտածել, որ ինքը կգնա, բայց իրաթողած հետքը զավակների կյանքի մեջ միտք էր արտնացրել։ Եվ զավակները, աղջիկը զանգեց, մեզ լացով խնդրեց, որպեսզի եկեղեցին, եղբայրները, ինքը մտածում էր, մենք չենք գնա, քույրիկա էլի, տենց էր մտածում աղջիկը։ Կամ կարող մի երկու երեկոգի գնանք, բայց զարմանալի, մենք շատ ուրախացանք, որ 17 հոգի մեր
եղբայրներից, քույրերից եկել էին Տեր օրհնի։ Որպեսզի ես այս դեպքերում ուսեներ, մենք էլ մեր անելիքը իմանանք։ Եվ մյուսը, որ այ երբ որ մեր մեջ այս մտածելակերպը չկա, մեր վաղճանի, մեր վաղվա օրվա անգամ մտածել, օրինակ ես ինքս տուժվել եմ, ես չեմ մտածել վաղվա մասին ու միմբիսի արտահայտություն եմ արել, որը կարելի համարել ամբարտավանություն, ու ես դրա պատուղը քաղել եմ։ Ող Երեմիայի մեջ է գրված, որ նա չհիշեց իր վերջը և զարմանալի կերպով ցածրացավ։ Այսինքն, ինչ իմաստով, այստեղ հոգևոր իմաստով ցածրացավ, ընկավ Աստծո երեսից։ Գիտեք, երբ ենք ընկնում մենք տիրոջ երեսից, երբ որ մեր անձնական շահը ավելի բարձր ենք դասում տիրոջ խոսքից, մենք բոլորս մեր մեջ շահ ունենք, բոլորս մեր հարաբերությունների մեջ, եղբայր քույր, ունակ ինչքան է եղել մտերմացել ենք իրար հետ, շատ լավ է սկիզբ եղել, շատ հիանալի, ջերմություն, հարազատություն, իրար հետ կիսվել, բայց հանկարծ, երբ որ մենք արթուն չենք եղել, մենք զգուշ չենք եղել, այդ մեր անձնական շահը գեղելուխ է բարձացել, ես տեսել եմ, որ ասենք ես գնացել եմ մի հոգևորի տուն շատ առած ձևով, բայց պատասխանը չեմ ստացել, վերջ սա ինձ նեղություն է պատճառել, ես վշտացել եմ ու այսպես սկսել եմ ավելնորդ արտահայտություններ անել։ Սեներ վաղճանի մասին, վաղվա օրվա մասին մտածելու մեջ մեծ իմաստություն կա, մեծ իմաստություն։ Այսօրվա քո առողջ հոգևոր կյանքը, որպեսի վաղնել այդպես լինի, վերջում էլ այդպես լինի, որ դու հիվանդության անկողնի մեջ մավան մոտենալու պահին քո հայացքը տիրոջ վրա լինի, քեզ մոտեցողներին դու հուսադրես։ Այ այսօր մեզ պետք է առողջ վիճակը, հոգևոր առողջ վիճակը պահպանել։ Եվ ոչ թե այսօրվա հաջողությունները մեզ համար սարքենք դրոշակ, ասենք, օրինակ հիշում եք Նաբուկոդոնոսորը աշխարհակալ անձնավորություն էր, ինչ արեց, ես կուզենայի մի կարճ կարդալ այդ մասին, և թագավորը հետևյալն ասեց. Ահա այս մեծ Բաբելոնը, որ ես թագավորության տուն եմ շինել իմ մեծ զորությամբ և իմ մեծության փառքի համար։ Ընդամենը մի նախադասություն, խոսքը դեռ թագավորի բերանում էր, որ երկնքից մի ձայն եկավ նրան ու ասեց, ով Նաբուկոդոնոսոր, քո թագավորությունը քեզանից գնաց։ Այսինքն, ինչ կարես արարքի մեջ, անմտություն, չմտածեց իր վաղճանի մասին, չմտածեց, որ իր կյանք Աստծուց է կախված։ Եղբայրներ, քույրեր, խնդրում եմ ձեզ, ազատվեք այդ մտքերից, հատկապես եղբայրները, ովքեր բիզնեսներ ունեն, բիզնեսը չի պահում մեզ այստեղ, կապ չունի որտեղ ես, մեզ Աստված է պահում։ Եվ եթե դու մտածում ես, որ մի քանի տեղ չաշխատես կամ մի այնպիսի լավ գործի չլինես, չես կարող ապրել, որտև սա Մոսկվան է, կապ չունի, դու անհավատություն ես անում, մուրանում ես Աստծուն, մոռանում ես, որ քո անձիտերը Աստված է, մոռանում ես, որ քեզ պահողը, նոր լսեցինք,
Նա է տալիս մեզ կյանք, շունչ եւ ապրելու համար բոլոր բաները։ Ինչ կասես այս մասին։ Թող մեր հավատքը փոխվի։ Աստծո հոգու զորությամբ ես այսօր մեծ ակնկալիքով եմ եկել։ Մեջս մի զարմանալի աղոթք է դրվել, որ Տեր խնդրում եմ այսօրվա պաշտամունքը յուրահատուկ անես, որ մեր մեջ շարժ լինի, մեր հավատքը իրապես փոխվի, որ մեր ապրելը իմաստավորվի միայն քեզանով, որ մենք զգուշ լինենք, որ այսօրվա մեր հաջողությունները հանկարծ չվերագրենք մեզ ու մեզ թույլ չտանք, որ մեր ախորժակը հետագայի համար բացվի։ Այսօր մի հատ տուն, երկրորդն էլ կունենամ, երրորդն էլ, խո ես անխել չեմ, վաղ նեղություններ կգան, վարձով կտամ, կապրեմ, սա աշխարհիկ մտածելակերպ է, սրա մեջ ամբարտավանություն կա, սրա մեջ ուրացություն կա, դու ուրանում ես քեզ ստեղծող Աստծուն, դու մոռանում ես, որ քեզ է շնորված ամենամեծ արտոնությունը, առավելությունը երկնքում կանց դիզելու։ Պատկերացեք, քույրիկի աղջիկը տեղյակ էր, որ մայրը շատ պարտաճանաչ է եկեղեցու կանոններին, շատ պարտաճանաչ։ Եվ մեզ ասում է, եթե մաման եկեղեցուն ինչ-որ մի բանով պարք է մնացել, մենք պատրաստ ենք հատուցելու։ Պատկերացնում եք, ասենք, երեխաները չեն ապաշխարում, բայց քուրիկը իր հավատքը ծածուկ չի պարել, չի ասել, դուք որ չեք լսում ինձ, գնացեք դժող, այդպիսի բան չի ասել, ինքը ամեն պաշտամունքի նկատածքը կլեն, հատկապես քույրերը, ովքեր մեր հետևի շարքում են նստում, ինքը ամեն անգամ գալիս էր առաջ իմ ընտանիքի համար, իմ երեխեքի համար աղոթեք ապաշխարելու։ Սեներ, շատ կարևոր է այս վաղճանի մասին հիշելը, եւ մյուսը, որ Նաբուկոդոնոսորի հետ եղածը դաս չեղավ իրա որդու համար, Բաղդասարի համար, մեր դեպքում էլ այդպես, մեր դեպքում էլ այդպես, մենք դաս դժվար ենք առնում, դժվար, ես ինքս քանի տարի է Սուրբ Գիրք եմ կարդում, քանի տարի է շփվում եմ այս կյանքի հետ, հոգևոր աշխարհի հետ, բայց շատ դժվար ենք փոխվում, մեր խոնարվելը շատ դժվար է, ցածրանալը շատ դժվար է, եւ սրա պատճառներից մեկը, որ այդ իմաստությունից պակաս ենք, ես մի տեղ էլ էի ուզում կարդալ Եսայա 47-ի 7-ում է գրված, երներ այս համարը, ես հավիտ, եւ դու ասեցիր, սա Բաբելոնի համար է ասված, հոգևոր իմաստ ունի, դու ասեցիր, ես հավիտյան տիկին պիտի լինեմ, այնպես որ այս միտք չարիր, սրա վաղճանը չհիշեցիր, եւ հիմա լսիր այս, ով հեշտասերդ, որ անօգությամբ նստել ես, քո սրտի մեջ ասում ես, ես եմ, եւ ինձանից բացի մեկը չկա։ Այսինքն արտահայտություն, որը չի բացառվում, որ մենք էլ մեր մեջ անենք, երիտասարդության մեջ, եղբայրների մեջ, օրինակ ասենք, այսպիսի միտք, չկամ, ասենք, օրինակ, ես ինչ եղբոր չափել չկամ, ինչ, ոչ մի բան չել ավարտել, բայց ես երկու հատ համալսարան եմ ավարտել, լեզու բերան գիտեմ, վերաբերվել գիտեմ, սրանց մեջ ամբարտավանություն կա, կամ մեր քույրերն են հաճախակի ասում, հողերը գլխիս, ես ինչի չափել չկամ, հլը տես ոնց ապրում, հլը տես ինչ տուն տեղ են դրել։ Սիրելի, սրանց
այս արտահայտությունների մեջ վտանգ կա։ Նշանակում է ես չեմ խոնարհվում։ Ես, որ Աստված ինձ կյանք է պարգևել, որ ճանաչեցրել է իրեն, որ մոտեցրել է իրեն, որ իր համար մի անդամ է դարձրել, որ ինձ համար հոգ է տանում, սա հրում է մի կողմ հայացքս մարդկանց վրա է։ Ու սա էլ նրա համար է, որ չեմ հիշում։ Ախր այս սիրելի եղբայրքույր, ախր դու մոռացել ես քեզ համար Տերը ինչ է պատրաստել, հա՞, մոռացել ես։ Մոռացել ես, այնպիսի բաներ, որ մարդու սրտի մեջ ճինգել, մարդու աչքը չի տեսել, չի էլ լսել, պատրաստել է իրեն սիրողների համար։ Սա Երանի թե այս մասին մտածենք և մեզ հասած այդ նվաստացումները, որ մեզ անտեսում են, որ մեզ արհամարում են, որ բանի տեղ չեն դնում, սրանք կուլտանք, կուլտանք և դիմացինների համար էլ սրտան ծաղոտ կանենք։ Լավ բան է, չէ՞, ավետարանն է սա սովորեցնում, տիրոջ հոգու գործն է սա, թող տիրոջ անունը փառավորվի, եղբայրներ, քույրեր, կանգ աղոտքի, կանգնենք աղոտքի ու ասենք Տեր, դուր ինձ այդ իմաստությունը Տեր, այդ արթուն վիճակը, որ ես միշտ հիշեմ իմ վախճանը, հիշեմ, որ կանգնելու եմ քո առաջ, և կանգնելուց պարզերես կանգնեմ, օրհնյալ լինես Տեր, մենք պաշտում ենք քեզ։